մենք վազնապատեցել է, որոն մեր երել են միշկանությունների խոստումը, բայց չեն կատարվել, մեր երել են։ Ինչ հավերում է ընդհանուր պատկերին, ապա ես չեմ զարմանում, որ օկտոբերը աճել է պատգամավորային ապազերությունների, հիշում եմ, որ միշտ այս ասուլիսի ժամանակ խոսում ենք, որ 5% պատգամավորներն են ապազերն է 95% կառավարություն, հիմա տոկոսը աճել է 30-70 հարաբերակցությամբ, և ես առումով բնականաբար շատ ողջունելի է, որ ունենք աշխատող խորհրդարան, բայց ես կարծում եմ խորհրդարանը դեռևս ամբողջ պոտենցիալով չի աշխատել, այսինքն պետք է այստեղ հաշվի առնենք, որ 132 պատգամավորներից 102-ը եթե չեմ սխալվում, առաջին անգամ պատգամավոր, հետևաբար նաև այստեղ ինստիտուցիոնալ հիշողության խնդիր կա, ունի մեջ ընկնելու խնդիր կա, և կարծում եմ, որ ընթացքում ավելի ակտիվանա և կաճի պատգամավորների ապազերությունների թիվը։ Ինչ հրաբերում է էթիկայի հանձնաժողովին, ապա ես նախորդ իրավապահ կարգավորման կողմնակիցն եմ, ու ընդհանրապես պետք է ասեմ, որ այս կանոնակարգ օրենքը շատ վատ կանոնակարգ օրենք է, այն ժամանակ էլ դեմ եմ իրարկել, և այստեղ կարևոր հանգամանքն այն է, ես մի անգամ ելույթում նշեցի ազգային ժողովում, որ Բունդեսթագը, երբ որ նոր է ընտրվում, գերմանական օրինակն է դրել, իրենք միայն նայում են կանոնակարգը, ուզում են այդ կանոնակարգը աշխատեն, թե ոչ, եթե բաներ կա, փոխում են, ունեն սկսում տարի, այսինքն այդ 5 տարվա ցիկլ է, մենք եկել ենք հանրապետականների գրած կանոնակարգով աշխատում ենք, այնպես հաշտ ու խաղ ու ինչ-որ հարմարվել ենք էլի այդ ֆորմատի հետ, և սա նաև վերաբերվում է նաև սուպերվարչապետական համակարգին, այսինքն ինչ ժառանգվել է, շատ սիրում դա օգտագործվում այսօր, և ես ձեզ ասեմ, այդ կանոնակարգը բնականաբար այնպես է գրած, որ օգուտա կառավարման ծառայությանը միշտ, և դրա մասին շատ եմ խոսում, որ պետք է սա վերանայի։ Դա սկսած խմբակցությունների ելույթներից, եթե դուք նայեք, ինչ ասած, գրածա վերջինը խոսում են բանը մեծ խմբակցության ներկայացուցիչներ, ամենամեծ թվով։ Դա ինչի՞ է դա, դա ինչ խնդրի համար է, որ վերջին խոսքը միշտ ինքը ասի, ու պետք է միշտ ինքը տեղը դնի, իմանա չէ, բայց կարելի է ընդհակառակը անել, ասենք փոխանակությունը տալ վերջին խոսքը։ Ուզում եմ ասեմ, բազմաթիվ բաներ կա, որ այն ժամանակ մենք ասենք սա արատավոր բաներ։ Հիմա եկ են այդպես հարմարված, բան թե ստեղավորված աշխատում ենք, սա մասին շատ ենք խոսել, ես հիշում եմ, որ այդ քաղաքական կանգը կգտնենք, սկսենք վերափոխել։ Ինչ հրաբերում է բանին, բացական եզրակացություններին, դե հիմա տեսեք, դա էլ մեծ հաշվով պարզավոր այդ պրակտիկան է պետք լինի, այսինքն այն նախագծերը, որ կառավարությունը չի ուզում որ մտնել պլենարներից, դրանք նաև հանձնաժողովներում դուրս են թողել, բայց խորհրդարանը, կառավարությունը շահ պարզ է, բայց խորհրդարանի շահը ո՞րն է։ Խորհրդարանի շահը նա է, որ ինքը անընդհատ դեբատի մեջ է, չէ՞, անընդհատ ինքը հակակշի պոզիցիայի մեջ է։ Այդ շահը ես չես այդ բանը չեմ տեսնում, և շատ է եղել, որ մենք օրինակ ԲՀԿ-ի նախագծերը հերը, մենք դեմ լինելով էության կողմ ենք քվեարկել, որ մտքի օրական, որովհետև քննարկման կողմ ենք եղել, նախագծի բանակային դեմ ենք եղել, ասենք թող մտնի օրական, ու կոմ ենք քվեարկել։ Ուզում եմ ասեմ, այս պրակտիկան նաև կարծում եմ պետք է փորձել համոզել ինչ-որ ձևի այդ իմաստությունը գտնել քաղաքական մեծամասնության մոտ, որ այդ նախագծերը մտնեն դահլիճ գան, դահլիճում խոսենք դրա մասին։ Վերջին հաշվողային խորհրդանը չի, որ ամեն մարդ իր բիզնես ունի, պետք է գնա իր գործերով, իր հիմնական գործի բույթը սա, և ես դեռ խնդիր չեմ տեսնում, որ 4-օրյա ամենաշրջանը շարունակել մի շաբաթ տևալուտ օր կամ 15 օր, բայց ինչ պետք է անեմ, բայց ինչի՞ համար աշխատավարձան, այսինքն դա դուրս թողալու պրակտիկային մենք պետք է անհանդուրժուակ ընկերպով վերադառնանք և բանանք։ Մեծ հաշվով ես կարծում եմ, որ ես եթե հեղափոխությունը տալի կես բան, բայց խորհրդարանը սկսել ասեմ հունվարից, հա, ես կարծում եմ, որ մենք կարող ենք ավելին անել այդ հին արատավոր օրենքները վերափոխելու մասով։